Tekin sveta ono vogliamo usare. Tekin sveta. Ha, Նորից ցանկանում շնորհակալություն հայտնել այս միջոցառումը կազմակերպողներից։ Արտուր ջան, քեզանից, Մարիամ տիկին, Մարիամ ջան, հերոսությունները միայն մարտի դաշտում չեն լինում, հերոսությունները թիկունքում ավելի դժվար, ավելի ուժեղ մարտիկ են պահանջում։ Ես գոհ եմ ձեզանից, ես նախապատրաստված չէի, որովհետև չգիտեի ինչ հարցի շուրջը պետք է խոսանք, ինչ պետք է ասենք, ինչ որ դուք կազմակերպում եք, ինչ արձանագրություն որ կազմում եք, ինձ տեղյակ պահեցեք, խնդրում եմ, ինձ էլ ներառեք ձեր այս մեծ հերոսական գործի մեջ, ինչով կարող եմ, չեմ ասում քաղաքականապես, ինչ որ ես նախապատրաստված եմ կամ էլ ինչ, բայց ինչ որ մի բանով, Արտուր ջան, երիտասարդներին էլ ընդգրկեցեք, խնդրում եմ, մեծ աուդիտորիաներ բացենք, որովհետև ով ինչով կարող է թող մասնակցի։ Շատ շնորհակալ եմ ձեզանից, շատ։ Այդքան էի ուզում ասել, ես պատրաստ եմ հաջորդների համար։